Վանում օրեր առաջ տեղի ունեցած երկրաշարժի զոհերի եւ վիրավորների թիվը շարունակում է աճել։ Թուրքիայի կառավարությանը գիտարտակարգ իրավիճակների վարչության տարածած հաղորդակցության համաձայն զոհերի թիվն անցել է 530-ի սահման, իսկ վիրավորների 1659-ին է։ Փլատակների տակից դուրս է բերվել ողջ մնացած 185 մարդ։ Հոկտեմբերի 26-ի երեկոյան սկսված անձրևը այսօր առավոտյան վերածվել է ձյան։ Եղանակային ցուրտ պայմաններն ստիպել են անտուն մնացածներին վերադառնալ վթարային շենքերում գտնվող իրենց բնակարանները։ Մեծ երկրաշարժը չսպանեց, սակայն աննախադեպ ցուրտը կսպանեց, ասում են իրենց տները վերադարձող վանեցիները։ Աղետի գոտում շարունակվում են որոնողափրի կարարական աշխատանքները։ Իռլանդիայում այսօր հոկտեմբերի 27-ին նախագահական ընտրություններ են ընթանում։ Պատմության ընթացքում առաջին անգամ ընտրություններին կմասնակցեն 7 թեկնածուներ՝ կուսակցական եւ անկուսակցական։ Իռլանդիայի նախագահի ընտրություններին զուգահեռ կանցկացվեն նաեւ խորհրդարանական ընտրություններ, ինչպես նաեւ սահմանադրության փոփոխության հանրակրվե։ Քվեարկության լրացուցիչ արդյունքները հայտնի կդառնան հոկտեմբերի 28-ին, իսկ քվեաթերթիկների վերջնական հաշվարկը կավարտվի 2011 թվականի հոկտեմբերի 29-ին, հաղորդում է RBK-ն։ Արաբական հերոստատեսությունը ցուցադրել է կադրեր, պնդելով, թե դրանք Մուամար Քադաֆիի, նրա որդի Մութասիմի եւ Լիբիայի պաշտպանության նախկին նախարարի հուղարկավորության տեսագրությունն է։ Al-Alan TV-ի տարածած կադրերում երևում են երեք դագաղներ եւ աղոտ կանող մարդիկ։ Ոչ մի ապացույց չկա, որ դրանք Քադաֆիի հուղարկավորության կադրերն են։ Մուամար Քադաֆին գերի էր ընկել հոկտեմբերի 20-ին Սիրտում եւ գնդակահարվել էր նոր իշխանությունների զինյալների կողմից չբացահայտված հանգամանքներում։ Հոկտեմբերի 25-ին Քադաֆին հուղարկավորվել էր Լիբիական անապատում։ Երեկ Լոնդոնում տեղի ունեցած Nokia World 2011 կոնֆերանսում ընկերության նախագահ եւ գլխավոր տնօրեն Սթիվեն Էլոփը ներկայացրել է Microsoft Windows Phone 7 գործառնական համակարգով միանգամից երկու սմարթֆոն, նախկինում հայտարարված մեկի փոխարեն։ Ըստ վերոմեստի, նա Nokia Lumia 800-ը համարել է առաջին իսկական Windows հեռախոսը, դրանով ընդգծելով, որ ընկերությունը ցկտելու է վերադարձնել առաջատարի դիրքը սմարթֆոնների շուկայի գնային վերին հատվածում։ Այդ սմարթֆոնը տեսքով համարյա չի տարբերվում Nokia N9-ից, ունի 1.4 GHz տակտային հաճախականություն, 6 գիգաբայթ ներկառուցված հիշողություն, օրգանական լուսադիրներով 3.9 դյուիմանոց Nokia Clear Black ծավալային էկրան եւ f2.2 լուսուշգնությամբ Carl Zeiss teaser օբյեկտիվով ֆոտոխցիկ։ Սարքի հաստությունը 12.1 մմ է։ Իրանը պատրաստված է պոլիկարբոնատից։ Nokia Lumia 800-ի հայտարարված մանդրածաղկինը առանց օպերատորի փաթեթի հետ կապակցման հարկերի եւ դուրքերի $580 է։ Կորամիրյան, Fortuna Loru, marzayin, herusta, nkerutyun, mijazgayin, lrahos-27.10.11.